Իհարկե հետևել եմ դատավարությանը եւ հետևել եմ նաեւ տեղում, որովհետեւ ես ինքս դատարանում եմ եւ դատարանի մոտ եւ ներսում եւ անկեղծ ասած պետք է կիսվեմ իմ մտահոգությամբ առաջին հերթին դատանից դուրս կատարվողի հետ կապված, որովհետեւ հասարակությունը իրապես բաժանվել է խմբերի։ Այդ չարությունը, որ կար դատարանի մոտ, այսպես նույնիսկ չերել թաքցվում, այսինքն հասարակության անդամներին կարելի է մի հարցի շուրջ, որը իրավական գնահատական պետք է ստանա, դարձնել թշնամիներ։ Այսօր ես տեսնում եմ, որ այս դատավարության ընթացքում խախտում է Ռոբերտ Քոչարյանի իրավունքը։ Եկեք մի պահ այսպես վերանանք, հա, Ռոբերտ Քոչարյանի անձինց։ Հասկանալի է, որ մարդկանց համար միգուցե ընդունելի չէ իր քաղաքական մոտեցումները, իր վարած քաղաքականությունը ժամանակին եւ այլն, բայց եթե վերանանք Ռոբերտ Քոչարյանի փոխարեն պատկերացնենք ցանկացած այլ քաղաքացու եւ ֆիքսենք, որ տեղի է ունենում օրինականության խախտում։ Մենք ինչ է ուզում ենք պարզապես այսպես սպանել արդարադատությունը։ Մենք ուզում ենք սպանել դատական համակարգը, որով հետեւ այս պահին որոշված է, մեղավոր է նշանակված եւ անպայման այդ պետք է մեղավորը լինի կալանված եւ անպայման այդ մեղավորը պետք է պատասխանատվության ենթարկվի, որով հետեւ ամբողջները դա են պահանջում։ Այսինքն, եթե վերանանք Ռոբերտ Քոչարյանի անձից, մենք կտեսնենք ինչ անօրինականություն է տեղի ունենում ամբողջ քննության ընթացքում, երբ գործը ինքը իրենից ներկայացնում է օդ, երբ գործը անհարկի կերպով ձգձգվում է, հա, երկար ժամանակ հնարավոր չէր գործի քննությունը իրականացնել, որովհետև նույնիսկ դատավոր չէր նշանակվում, երբ գործով որոշումները իշխանության համար պետք է հաջո լինեն, հակառակ պարագայում անձը, դատավորը, որը կայացրել է ոչ հաջո որոշում, իր նկատմամբ կիրականացվի քրեական հետապնդում եւ լիազորությունները կկասեցնեն։ Ինձ համար շատ ցավալի է, որ նիստը փորձում են վերածել նաեւ այսպես հուզական դրամայի, որովհետեւ վերջին հաշվով մենք գործ ունենք արդարադատության հետ եւ կանխատեսել նաեւ այսօրվա առաջին նյուստից, թե ինչպիսին է լինելու դատարանի որոշումը, մի փոքր դժվար է հաշվի առնելով, թե դատարանի նկատմամբ ինչպիսի ճնշումներ տեղի ունեցան իշխանությունների կողմից կախված նախորդ որոշումների հետ, հա, կարելի է դատարանների դռները փակել, որովհետեւ որոշումը հաճո չէ, կարելի է, ինչպես նշեցի, դատավորի նկատմամբ քրեական հետապնդում իրականացնել, այսինքն սրանք բաներ են, որոնք որ այսպես թե այնպես կարող են ազդել դատաքննության վրա։ Հուսամ, որ դատավորը մեզ կզարմացնի նրանով, որ իսկապես հետևում է օրենքին, իսկապես հետևում է օրենքի տարին, որովհետև սահմանադրական դատանի որոշումը այլ բան, քան խափանման միջոցը փոփոխել, այլ բան, քան ազատել, այլ բան, այս սահմանադրական դատանի որոշումից այլ բան չի կարող բխել։ Կարծում եմ շատ ճիշտ եւ ազնիվ կլինի դժողներին բացատրել, որ այս գործը ամենևին այդ սպանության համար մեղադրվողների գործը չէ։ Եվ բերել եւ դատաքննության ընթացքում այսպես լրացուցիչ հուզական, հա, բան, մտնոլորտ ապահովելը, կարծում եմ, արդարադատության շահերից չէ բխում։ Մարտի 1-ի իրադարձությունները ներկայացնել բոլորովին այլ ասպեկտով եւ դրա արդյունքում ստեղծել այնպիսի իրավիճակ, որ դժողները պարզապես ուզում են որևէ մեկը, հա, դատվի, որևէ մեկը ենթարկվի պատասխանատվության, որպեսզի իրենք հանգստանան, դա խոսում է քաղաքական մանիպուլյացիայի մասին, այսինքն մանիպուլյացիայի արդյունքում հասել են այն աստիճանի, որ մարդիկ համաձայն են, ով ուզում է դատվի, միայն թե հրճակվի, որ մարտի 1-ի համար պատասխանատուներ են եղել։ Սա շատ վտանգավոր քայլ է, այ հենց դրա համար եմ ասում, մենք պետք է մարտի 1-ի հասարակական լայն քննարկում անցկացնեինք եւ անցում կատարեինք դեպի մարտի 2-ը, այսինքն գնայինք պետության զարգացման ճանապարով եւ ոչ թե անընդհատ հետ վերադառնայինք, ուրեմն, տարբեր խնդիրները քաղաքական մանիպուլյացիայի գործիք սարքելու ուղղությամբ։ Այստեղ սրա հետ մեկտեղ մենք ունենք շատ ավելի կարևոր հարց, որ բարձրացրել են այսօր սահմանին զոհվածների ծնողները։ Կարևոր է, թե ինչպիսի վերաբերմունք է պետությունը ցուցաբերում իր ամբողջությունը ապահովող զինվորների ընտանիքներին, եւ ես կարծում եմ, սա իսկապես լուրջ քննարկման առարկա պետք է դառնա, եւ եթե պետությունը կարողանում է այդքան միանվագ գումարներ տրամադրել մարտի 1-ի զոհերի եւ դժողների ընտանիքներին, ապա ուրեմն սահմանում զոհվածների եւ ընդհանրապես բանակում մահացածների, զոհվածների հետ կապված հարցը, ընտանիքների փոխհատուցման հարցը պետք է օրակարգային լինի։ Մարտի 1-ը իրականում շատ խորքային քննարկման կարիք ունի, որովհետև
կան բազմաթիվ այսպես նյուանսներ, որոնք որ պարզաբանման կարիք ունեն, եւ ես մեկ անգամ նշել եմ, որ օրինակ ինձ մոտ էլ կան բազմաթիվ հարցեր կապված մարտի 1-ի հետ, կապված ուրեմն պաշտպանության փոխնախարարներին այդ մարտի 1-ի գործունեությանը ներգրավելու հետ, եւ բնականաբար սրանք հարցեր են, որոնց պատասխանը միջև չտրվի, մենք չենք կարող մարտի 1-ի էջը փակել եւ անցնել մարտի 2-ին, այսինքն այստեղ խորքային քննարկման անհրաժեշտություն կա, եւ ոչ թե պարզապես պատասխանատու նշանակել եւ դրանով այսպես ամբողջներին հաջողանալ եւ ամբողջներին հանգստացնել։ Տարբերակներից առաջինը հաղթում է իրավական մտածելակերպը եւ հաղթում է իրավական պետությունը։ Այս պարագայում սահմանադրական դատարանի որոշման հիման վրա խափանման միջոցը միանշանակ պետք է վերանայվի, որովհետեւ օրենսդրական բացը, որը չի կարգավորում անձեռնմխելիության հետ կապված դատավարական գործողությունները, պետք է մեկնաբանվի ի օգուտ անձի, այս դեպքում Ռոբերտ Քոչյանի, այսինքն իրավական պետության պարագայում մենք պետք է գնանք այդ ճանապարհով։ Ուզում եմ հատկապես ուշադրություն դարձնել նաև այն հանգամանքի վրա, որ այսօր դատավարության հարցով կամ ամուսարի վերաբերյալ հարցով, այսպես հասարակության ուշադրությունը գրավելով այդ ամեն ինչի վրա, տեղի են ունենում բոլորովին այլ երևույթներ, որոնք նույնքան վտանգավոր են մեր պետականության համար։ Ես գիտեմ, որ երևի թե դուք էլ այդ հարցին կանդրադառնայեք, բայց այսօր օրինակ կառավարությունը ունել է բանկային գաղտնիքի վերաբերյալ նախագծին է հավանություն տվել, որը իսկապես շատ վտանգավոր է մեր պետության համար։ Նույն կերպ ազգային ժողովը, մենք ես հիմա կվերադառնամ դրան, ես կվերադառնամ դրան, բայց նույն ձևով ազգային ժողովում այսօր ընդունել են ուրեմն կադաստրային միասնական գնահատման եւ հարկման մասին օրենքի նախագիծը, առաջին ընթերցումը, եթե չեմ սխալվում, որը երկրորդ վտանգն է իրենից ներկայացնում այսօրվա ուրեմն տնտեսության եւ ֆինանսական աշխարհի համար։ Ես մինչև այստեղ գալը զրուցել եմ մի շարք տնտեսագետների եւ ֆինանսիստների հետ, իրապես շատ անհանգստացած են, որովհետեւ այս պարագայում առաջին բանը, որ տեղի է ունենալու, ֆինանսական միջոցների արտահոսք։ Մենք պետք է ակնկալենք, որ Միեդի կողմից կայացվելու է Հայաստանի վերաբերյալ բազմաթիվ այսպիսի որոշումներ, որովհետեւ սա բանկային գաղտնիքի խախտումը որևէ պետության կողմից կիրառելի չէ։ Դա բերելու է ֆինանսական կոլապս, դա բերելու է երկրում ֆինանսատնտեսական լուրջ վիճակի, սա իրականում ռումբ է հանդիսանում հաջորդ կառավարությունների համար։ Ես չգիտեմ այսօրվա կառավարությունը որքան ժամանակ ունենա, կարճ է, միջին, թե երկար, բայց սա այսպիսի օրենքների նախագծերը ականներ են դինելու հաջորդ կառավարությունների համար։ Իրականում հեղափոխությունը բոլորովին այլ բան էր ենթադրում։ Հեղափոխությունը նշանակում էր կատարել ռեֆորմներ ամբողջ հանրապետության տարբեր ոլորտներում, նշանակում էր ռեֆորմներ կատարել դատաիրավական համակարգում, կրթական համակարգում, ֆինանսատնտեսական համակարգում, եւ գիտեք, այն մարդիկ, ում այսպես ումից ակնկալում են, հա, որ պետք է պատասխանատվության ենթարկվեն, անկեղծ ասենք, որ իրենք արդեն բարիշել են այդ հարցերում եւ ամենևին ակնկալել, որ այդ բարիշացներից բերվելու է այն, ինչը ժողովուրդը սպասում է, մի փոքր միամտություն կլինի։ Արդյունքում այսպիսի օրենքի նախագիծը ազդելու է երկրի ֆինանսատնտեսական համակարգի վրա, եւ գիտեք, պետական շահը ստորադասել հասարակությանը տրված պոպուլիստական խոստումներին միանշանակ վտանգ է ներկայացնում մեր պետության համար։ Ես ուզում եմ ընդհանրապես այսօրվա իշխանությունները ուրեմն ելնեն պետական շահից, եւ գիտեք, ավելի վտանգավոր բան քան արվում է այսօրվա իշխանության կողմից երբևէ չի արվել, երբ միևնույն հարցի վերաբերյալ կարելի է բարբերաբար փոխել որոշումները, հա, մի օր հայտարարել մի մոտեցում, հաջորդ օրը բոլորովին այլ մոտեցման մասին խոսել, ինչը բնականաբար ստեղծում է անորոշության շատ վտանգավոր մտնոլորտ։ Ինչու է հայտնվել իշխանությունը։ Եթե այսօր ընդունեն իշխանությունները, որ պետք է գնալ օրինականության ճանապարհով, եւ որ պետք է հաղթի արդարադատությունը, եւ ոչ թե ուրեմն կամայականությունը կամ անձնական քինախնդրությունը եւ այլն, վաղը այսօրվա իշխանությունները կունենան իրավական երաշխիքներ, որ իրենց նկատմամբ չեն կիրառվի անօրինականություն։ Դուք առաջարկում եք մտածել վաղվա օրվա մասին։ Ես առաջարկում եմ սկսել այսօրվանից։